Արդեն ժամանակը եկավ, որ ցույց տամ, թե որտեղ ա լինելու այդ թաղամասը, նայեք։ Այս ծովն ա, Ռաս էլ Խայման, Ալ Մայրիտն ա, այս մասը լինելու է այդ ամբողջ թաղամասը, այսինքն ունենալու եք ձեր մասնավոր լողափը միայն այդ թաղամասի բնակիչների համար։ Այնտեղ կա 6 տարի վճարման պլան, 29 թվին թաղամասը պատրաստ ա լինելու, դուք հիմա վճարելու եք 36,000 դոլար կանխավճար, որը անում է 24%, մնացածը մինչև 50%-ը մարվի ձեր բանալին ստանալուն պես, իսկ երկրորդ 50%-ը 3 տարի ունենալու եք մինչև գումարը մարեք։ Այսինքն 29 թվին թաղամասը պատրաստ ա լինում, բայց դուք մինչև 32 թվականը ժամանակ ունեք։ Լինելու ա հյուրանոցային սպասարկում, 5 աստղանի հյուրանոցի, ի դեպ դուք ավել գումար չեք վճարելու այդ հյուրանոցային սպասարկման համար։ Որպես հասարակ բնակելի շենքի բնակիչ պիտի տարեկան սպասարկումը վճարեք։ Բացի դրանից, ամբողջությամբ լինելու է կահավորած բոլոր բնակարանները եւ ամբողջ կահույքը ունենալու է երաշխիք, այսինքն եթե ինչ-որ խնդիր լինի, երաշխիքի սպասարկում ունի, իրենք գալու են եւ այդ խնդիրը վերացնեն։ Լինելու են նաև սեփական տներ, բայց ինֆոն կիմանանք արդեն սեպտեմբերին։ Հիմա ինչ է ձեզանից պահանջվում։ Կապնվեք ինձ հետ, ամրագրում անենք, ամրագրման համար պետք է վճարել մոտավոր 15,000 դոլար։ Հիմա վճարում եք, սեպտեմբերին հենց վաճառքը սկսվում է, նախօրոք ձեր ամրագրումը կատարելով մենք կիմանանք, որ այդտեղից դուք ստանալու եք բնակարան։ Լինելու են ստուդիաներ 150,000 դոլարով, մեկ ննջասենյականոցներ 272,000 դոլարով, երկու ննջասենյականոցներ 436,000 դոլարով եւ երեք ննջասենյականոցներ 681,000 դոլարով։ Նախագիծը իրոք շատ արժանիքներ ունի եւ ես առհասարակ Ռաս էլ Խայմայում դեռ ոչ մի կոնկուրենտ այս թաղամասի չեմ տեսնում։ Իսկ եթե լինի, դա լինելու ապագայում, իհարկե քառակուսի մետրի արժեքով ավելի բարձր։ Ամրագրման համար կապնվեք ինձ հետ։